Կենթանաբանական այգու աշխատակիցները կրկին այգու դիմաց են։ Նրանց չեն բավարարել այգու տնօրենի հիմնավորումները, որոնք նա բերել է իր ասուլիսում։ Ցուցարարներին միացել են ագրարային համալսարանի ուսանողները։ Նրանք պատրաստ են որպես տեղական մասնագետ աշխատել կենթանաբանական այգում։ Եթե կենթանաբանական այգուն անհրաժեշտ են մասնագետներ, ինքը պետք է իր ֆինանսավորման պատրաստի մասնագետներ, որը իր ֆինանսական ծախսով ավելի քիչ է իրենից ներկայացնում, քան դրսից ինչ-որ մասնագետներ բերել։ Նախկին անասնաբույժն էլ հայտարարեց, որ իրեն աշխատանքից հեռացրել են իր ձևակերպմամբ, ոչ մասնագետ Ռուբեն Խաչատրյանին դեմ լինելու պատճառով։ Ինձ հանեցին, ասենց ասեմ, եղավ դեպք, մահացու դեպք, թունավորման դեպք օֆիցիալ, որը դա կհզբաղվեն իրավապահ շատ շուտով։ Եղել է մի տումնավոր թունավորում 7 գայլի ձագերի, որը կոծկվել է տնօրենի կողմից, ու դա ես հիմա կարող եմ ասել, արդեն փաստերից ու հետ գնալով, որ դա եղել է մի տումնավոր կազմակերպված իմ դեմ, որովհետև երբ ինքը ընդունվեց տնօրեն, իր հետ կար խնդիրներ էլի, նույնպես կար իր դեմ խնդիրներ, քանի որ ինքը ոչ մի ձև չէր համապատասխանում իր զբաղեցրած պաշտոնին։ Մանուկ Մանուկյանն էլ շարունակում էր պնդել, որ Ռուբեն Խաչատրյանը կենթանաբանական այգին դարձրել է փողաշխատելու կենտրոն։ Ես չեմ հասկանում, ինչն է խնդիրը, որ գնում ենք փրկելու, պահելու, հետո տանում ենք էվթանազիա ենք անում, արանքում գումար կա։ Դա է իր մոտ խնդիրը, որ ինքը, երբ որ փրկության խնդիր կա, գումար է ստանում հիմնադրամով, գնում է փրկելու, բայց երբ որ ուրիշ հարց կա, ինքը միանգամից էվթանազիա է ենթարկում, ինքը իր խոսքում էլ մեկ-մեկ ասում է, որ դեմ է ինչ-որ ժամանակ էվթանազիա, միտեղ ասում է կողմ, միտեղ ասում է ավականին պիտի որոշի։ Կենթանաբանական այգու ղեկավարությունը որևէ կերպ չարձագանքեց պիկետին։ Ռուբեն Աբրահամյանը հանրային կապերի պատասխանատուն նշեց, որ ամեն ինչ ասվել է ասուլիսում։ Կենթանաբանական այգու տնօրեն Ռուբեն Խաչատրյանը պատրաստ է հրաժարական տալ, եթե լայնամասշտաբ ստուգումները խոշոր խախտումներ բացահայտեն։ Ալադարցյան, Արման Խալաթյան, ժամալրատվական։